Այսօր պատմական մեծ օրն է, որտեղ Հայաստանի Հանրապետության նախագահը գայցել է Մխիթարյան այս պատմական վարժարանը, Սևրի Մուրադյան վարժարանը, որը սկսնապար հիմնված է Պադովայի մեջ, հետո դեղափոխված է Փարիզ, և այս շենքի մեջ սկսած է գործել 1928 թվականին, և դպրոցը բարականերու պերմամբ 1957 թվականին պագված է։ Միջնակարգ բարձրագույն գրթության օրերան էր, և շատ մեծ ծնունդներ հասած են այստեղ, և այդ թվականին էր դպրոցը բնականաբար այս արդակին դեսկը դագավին պարվոք է, բայց ներքին բաժինները ոչ այնքան պարվոք, և այսպես այստեղ միօրյա վարժարան մկործած է, և այլն, ինչպես է նաև շատ Մխիթարյան հաստատություններու բարական զանազան երկիրներում էր, ինչպես նաև Մուրադրապելյան վարժի բարական Վենետիկ, երբ 2014 թվականին ինձ պատասխանատվություն հանձնվեցավ Հրոմի բաբի Ֆրանցիսկոսի կողմէ, որ միապանության ղեկը վերցնեմ, թեև դժվար կամ շատ դժվար պայմաններու մեջ հանձնարի, որովհետև նաև այս Մխիթարյան դունը իմ օրրանս է, այս բանի երբ որ ես արարգեցի պատասխանատվության դժվարության նկատմամբ, պետք է ասեմ, որ կարդինալ Սանդրին, որուն հանդեպ նաև մեծ արքանք ունի բացի իր կարգին անձնապես, ասաց, որ սրբազան ասավ, ասիկա քու օրրանը դե, քու խանցարուրքը դե, դու չես կարող քու օրրանդ ուրանալ, ուրեմն ասավ, բարդավոր պիտի երթաս ասավ, և ընդունեցա, և բնականաբար, որտեղ նաև դարիքս առաջացած է, ես 76 տարեկան մարդ եմ, հետևաբար չեմ գրնար երազներով օրորվիլ, խոսքերով օրորվիլ, պետք է որ գործենք։ Առաջին ուզեմ հայտարարել, որ մեր բոլոր այս Մխիթարյան հաստատություններու մեջ ասենք վերանորոգման գործընթացը սկսած ենք, ուր հիմնական գարկ բանին այն է, որ պատմական մշակութային արժեք ներկայացնող շենքերը բացարձակապես վաճառքի առարկա չեն, չեն ձախվիր, պարզ խոսքով։ Հետևաբար այս կալվածը 13,500 մետր քառակուսի դարածությամբ գմնա ամբողջությամբ միապանության կալվածը, և իբրպարյուական կալվածը, անշուշտայության կալվածը, այս կետնակ ուզեմ շեշտել, որ երբեմն այս հեսակ կաղապար ներկայացնեմ, պետք է զանազանել միշտ Փարիական հարթակը և իրավական հարթակը։ Բոլոր հայկական հարստությունը Մադենատարանեն մինչև Երուսաղեմ, Մայրաթոր Սուրբ Պետրվազեմ մինչև Վենետիկ, բոլոր հայության գալվածն է, բայց կա իրավական գարկմը, կան իրավասու մեծավորներ, որոնք ունին այդ բահուն պատասխանատվությունը այդ գալվածները մատակարարելու։ Հետևաբար մեր այստեղի հիմնական նպատակն է, որ Սաբաոս դպրոցի, այսինքն վարժանի դպրոցի առումով, միջնակարգ դպրոցի, միջնակարգ պայծակույն դպրոցի առումով իմ կարծիքովս հնարավոր չէ։ Այստեղ ուրեմն խորած եմ հայագիտական մեծ գետրոնիմը միջազգային չափանիշով Փարիզ, ոչ միայն Եվրոպայի, այլ նաև մեր պատմական սպիրկի կամ քաղուտներու, արևմտյան քաղուտներու և ամենակարևոր գետրոնները մեկը եղած է, ուրեմն Փարիզի մեջ այդ պատմության արժանի և այս շենքին պատմության արժանի հայագիտական գետրոնը ստեղծել, որ ունենա իր հետազոտական, գիտահետազոտական մասը բաժինը, ունենա իր հանդիսավորության բաժինը, այստեղ կազմակերպել, ենթադրենք այս Կոմիտասի Հոպելյանը, ահավասիկ այստեղ պետք է մեծ Հոպելյան մգադարի, կամ Թումանյանի Հոպելյանը, և այսպիսի նման ամեն տարի մեկ Հոպելյան գրնանք ունենալ, այս մեծ Հոպելյանները նշել, այստեղ նաև ուսումնասերներու համար հյուրընկալ վայր մտարցնել, այստեղ ունինք արդեն խոստումներ բավական մեծ հայագիտական կրատարանի մը հնարավորության, և բնականաբար այդ անձերն ալ, որ նաև ինձպես որոշ դարիք ունին, կսպասեմ, որ ժամ առաջ եզրակացության մը հանգին մեր ծրագիրները, և չմնան ինչպես 20-30 տարիներ մնացած են այսպես օթեն գաղված, ուրեմն այս է հիմնական նպատակը, որ այստեղ կլինի մեծ հայագիտական կետրոնը միջազգային չափանիշով, իսկ գետևի բաժնի մեջ կխորինք նաև գառուցել ասենք հասութապեր վայրը, և այստեղ ունինք մենք
լսենք զանազան խոսագիցներ, որոնց հետ կրնանք կործել, բայց սա էլ գուզեմ հայտարարել, որ ինչպես ասի ժամանակը շատ ընդարձակ չէ, շատ լայն չէ, չեմ գրնար 5-6 տարիներով սպասել, բայց հարաճիգա 8 ամիսներու ընթացքին, որևէ գազմագերբություն, որևէ հայկական հաստատություն, որևէ անհատ, որ Երևանքա եւ առաջարգե պայմաններ լավակույն անշուշտ կան այն պայմանները, որ Սաբահուս մեզի առաջարգվին, անկասկած որ դուրուփաց է եւ ամմիջապես սեղան կնստինք բանակցելու համար, քննելու, քննարկելու համար պայմանները եւ հասնելու համար եզրակացության։ Պարոնախակա, կպապակիմ երկու խոսքսել ողջույնի պարի կալուստի ոչ միայն իմ անսական արնով և ոչ միայն նաև այստեղի իմ փոխանորդիս հայրարություն վարդապետ Պուզլիկյանի անունով, այլ ամբողջ միաբանության անունով, այս բատմական գարույցին մեջ, որ իմ գարձիքով Մխիթարյան միաբանության գրթական առաքելության, տարավոր որ ինչ առաջ կսեինք, հարյուրի ավելի վարժարան ունեցած ենք, բայց երկու ոսկեղեն մանավանդը ատամանտյա օղակները կազմեն։ Վենետիկի Մուրադ Ռափայելյան վարժարանը և Սևրի Մուրադյան վարժարանը։ Բարի եկաք, ինչպես դուք ասիք արդեն, այստեղը ձեր տունն է, մեր բոլորի տունն է, հայության տունն է այստեղը, և այս պասմը ինչպես ամբողջ Մխիթարյան միաբանության միակ նպատակը եղած է Մխիթարապայր, երբ Հայգազյան պարարանը գհորին է, եթե գսեմ մեկ տուզնակյա հայու այս կիրկը, այս աշխատանքը ստասը դարիներում նպաստավոր բիլիլլա, ես արդեն լրիվ վարձատրված եմ գսել։ Եվ այս եղած է բոլոր այս հաստատությունները վարող, գարավարողներուն միտպանին հիմնական սկսվունքը։ Բնականաբար, ես ասի ակախնիկ պոչի ամեն մարդ գիտե, որ միաբանությունը վերջին տասնամյակներուն բավական դժվարով էր անցուց այս, բայց ես վստահ եմ, այսինքն ես իբր հավատքի մարդ եմ ասել, որովհետև հավատացյալ եմ, մի գարձեմ ամենքս հավատացյալ ենք, որ Աստված այս միաբանությունը վերջացեք է։ Դրամոր այդ եղիցին, որ Սևանի գղզիի մեջ արդապերված է, որում նգարն ալդեսանք, ադիկա հարադև գնչեմ, և Մխիթարապայրը իր միաբանությունը վերջացող որ։ Եվ նաև ասել իբր երաշիկ մգնեկադեմ այս ներմնայուն կետնի վրա, նաև ձեր այցելությունը, և այն համահայկական հետաքրքրին է, որ վստահեմ, որ այս նեղ հանքրվանեն դուրս պիտի գանք, և նաև ձեր խորհուրդները
հարցեր իմաստուն խորհուրդ ներ արդեն երկու ժամ որ խոսեցանք ինձ համար մեծապես լուսաբանիչ եղան եւ վստահ եմ թե այդ որ ձեր թե խորհրդակցությունը եւ թե նաեւ ձեր հեղինակության գշիրը ծառայությունը պիտի չբացի մեր բոլոր նախածներով եւ միասեր չէ վստահ եմ որ աստծո օգնությամբ եւ ձեր հատկապես եւ բոլոր հայության օժանդակությամբ Մխիտարյան միապանությունը պիտի սկսի դարձյալ դառնալ այն մեծ հայությունը մաքրիսող կետրոնները մեկ ամառավանդ սպիրկի դարածքին, մանավանդ այստեղ այնպես որ ես այս վստահությամբ եմ, բարի եկաք, հազար բարի և հաջող կսպասեք ձեզ, Փարիզ, Վենետիկ, ամեն մեկ։ Պատմական օրը շատ մեծ կախնիկ ունի աստրոցը։ Քոհարմն է աստրոցը, քոհարմն է, ուր մտած են և բարձր մագարտակի վարտապետներ աշխատած են, Այվազովսկին, եղբայրը, Ալիշան, ասոնք բոլոր աղբաներ էին, դաղանքներ էին, որոնք իրենց բոլոր դրամատությունը դրածեն, որ աստրոցը մնա հայ ժողովրդի պարկը, եւ այդպես եղած է, հետաքրական զորավարներ դված է, ամեն մարզի մեջ մարդ կա, հարուստ է պատմությունը, այն համար պետք է Հայաստանի կառավարությունը զգա, որ ասիկա Հայաստանի գդոր մնե, Հայաստանի պատարիկ մնե, ամենահին հաստատությունն է համայն Եվրոպայի, որ ողջ հետագայում, շնորհիվ դերապայծառներու եւ վարի պայծառներու։ Ամեն ինչից բացի որպես հայ մարդ, ինձ համար իսկապես եւ սա ձևական խոսքեր չեն, մեծ պատիվ է ստեղ տվել։ Դասում ցանկացած հայ մարդու համար է մեծ պատիվ գալ իր սեփական պատմությանը եւ պատմության ակումբներին եւ արժեքներին ծանոթանալ։ Ես որ այս պատմական շենքի ներսում, որը պատմական ոչ միայն հայ պատմության իմաստով, այլ նաեւ Ֆրանսիայի պատմության իմաստով, սկսած ֆրանսիական կայսրության 1800-ականների սկզբից այս գեղեցիկ շենքը, որի մեջ հսկայական մաս է պարունակում նաև Ֆրանսիայի պատմության, ես այսօր օրինակ սովորեցի, որ այս պալատի սենյակներից մեկում դիտրոն է մահացել։ Սա արդեն ֆրանսիական պատմության հսկայական մասն է։ Ֆրանսիայի կայսեր քարտեզագիտության ղեկավարը իր տունն է եղել սա, և շենքի տարբեր սենյակներում պտտելիս, իհարկե տեսնում ես սկսած ջահերից, վերջացած նկարչությամբ և գորգերով ամեն պահ և կահույքով ամեն պահ պատմության հետ գործ ունես։ Եվ սա ֆրանսիական պատմություն է, սա միաժամանակ նաև հայկական պատմություն է, և իհարկե առիթ է նորից շնորհակալություն հայտնել Մխիթարյան միաբանությանը, սկսած Մխիթար աբահորից և վերջացած, և այսօրվա օրով ձեզ, սրբազան և ձեզ, նրա համար, որ այս արժեքը, այս մեծ արժեքը պահել եք և պահպանել եք, և ինչ որտեղ հաճախ զարգացրել եք այս արժեքները մեր ոչ ժողովրդի համար։ Ես վերջերս Հայաստանի տարբեր շրջաններում քայլելիս կամ այցելելիս կոչ եմ անում մեր հայրենակիցներին, որ ճանաչեն իրենց հայրենիքը։ Նախ եւ առաջ Հայաստան հայրենիքը, նախ եւ առաջ Արցախ հայրենիքը, որտեղ ցավոք ստի մենք հաճախ նույնիսկ Հայաստանում մեր հայրենիքը չենք ճանաչում, քչերս ենք այցելում և Լոռի, և Սյունիք, և Գյումրի, և Սևանար լճի ոչ հյուրանոցային շրջանները, և Արցախ, սակայն մեր պատմությունը և հայրենագիտակցությունը, հայրենաճանաչողությունը, հայրենաճանաչումը շատ ավելի լայն է, և որ ուզում ես հայրենիքը ճանաչես, քանի որ մեծ ազգ ենք, հայրենիքը ճանաչելու համար նախ եւ առաջ պետք է Հայաստան աշխարհը ճանաչես և Արցախը, և միաժամանակ, և գուցե դրանից հետո նաև մեր հայրենիքը Հայաստանից դուրս, և դա իհարկե առաջիններից մեկը, հենց Իտալիո հայկական համայնքն է, Ֆրանսիայի հայկական համայնքն է, Լիբանանի հայկական համայնքն է, և այլն, և այլն, և այլն։ Հայրենաճանաչությունը և հայրենիքը ճանաչելը հսկական հաճույք է, ճանաչողական, պարտականություն է մեզնից յուրաքանչյուրի համար, և իհարկե յուրաքանչյուր հայ մարդու համար նաև մեծ ճանաչողական իմաստ։ Ինքդ քեզ ես հայտնաբերում, թե դու ով ես, հայտնաբերում ես ոչ միայն քո ժողովրդին, քո անցյալը, այլ սկսում ես ավելի խորանալ, թե դու ով ես, ինչով ես ապրել և ուր պիտի գնաս, որտեղ մեր առջև, ողջ ժողովրդի առջև այսօր հիմնական խնդիրներ կան,
խնդիրներից մեկը մեր ապագան է, ոչ միայն անցյալի ճանաչողությունը, ոչ միայն այսօրվա խնդիրներն են, այլ թե ուր ենք գնալու, որպեսզի կարողանանք ճշգրտորեն և ճիշտ ձևակերպենք, թե ուր ենք գնալու, որպեսզի մեր տեսլականը լինի իրատեսական, որպեսզի տեսլականից հետևող ծրագրերը լինեն իրատեսական և հստակ, որպեսզի կարողանանք ժամանակացույց ձևավորենք, ձևակերպենք, որ որ քայլը, որից հետո ենք անելու, և որոնք է մեր առաջնահերթությունը, ապա պետք է մեր հայկականությունը, մեր տեսլականը իր մեջ ներառնի ոչ միայն Հայաստանը և ոչ միայն Արցախը, այլ ոչ հայկականությունը, որտեղ մենք չենք կարող առաջ գնալ, եթե փոքր շարունակենք մտածել. Պետք է մեկց մտածենք որպես ազգ, որը ամբողջ աշխարհով տարածված է, որ իր արժեքները ունի, և նյութական, և մշակույթային, և կրթական աշխարհով մեկ, և այսօր ինձ բախտ է վիճակվել գտնվել այդ արժեքներից մեկի սրտում։ Ուզում եմ դիմել մեր բոլոր հայրենակիցներին, որ երբ որ գալիս եք Ֆրանսիա, եթե Ֆրանսիայի հարավը գեղեցիկ է, եթե Ֆրանսիայի հյուսիսը գեղեցիկ է, եթե Փարիզը գեղեցիկ է, ապա Փարիզի մոտ կամ Փարիզի մեջ կամ մի գեղեցիկ վայր, որը մոտ 200 տարից ավել ծառայել է հայ ժողովրդին և շարունակում է ծառայել։ Այս մանկավարժական կենտրոնը, որ ընդամենը մի քանի տարի առաջ է դադարել հայ երիտասարդների կրտսել։ Ուրեմն իմ այցելության նպատակը ոչ միայն մեր հայրենիքի և մեր հայկականության ճանաչման խնդիրն է, այլ նաև եկե այսօր մի հանգրվանի ենք, որ ինչպես դուք ասացիք սրբազան, որոշումներ պետք է ընդունվեն, որտեղ եթե Մխիթարապահայրը ոչ միայն հոգևոր առաջնորդ էր, ոչ միայն փիլիսոփա էր, գրականագետ մարդ էր, այլ ամինչից բացի նա կարծում եմ փայլուն նաև գործարար մարդ էր, որ հիմք դրեց ժամանակին ես Դավոսում տարիներ առաջ խոսելով հայկականության մասին ասացի, որ հայերը ամեն ինչից բացի աշխարհի առաջին հարկային արտոնություններ ունեցող տարածքն են ստեղծել 3 տարի առաջ, կազմակերպելով այն ինչ որ Մխիթար ապահոր տեսլականն էր, որը ստեղծեց միաբանությունը, որը հսկայական մշակույթային կրթական և նաև տնտեսական հարստություն ուներ և ունի այսօր աշխարհում մեկ, ժամանակը եկել է, որ մենք որպես հայություն կանգնենք միաբանության կողքին և օգնենք, որպեսզի այդ հարստությունը և մշակույթային և կրթական և նույնիսկ նյութականը նախև առաջ պահպանվի և պաշտպանվի։ Եվ իմ այցելության նպատակներից մեկը սա է, նախ ցույց տալ, որ մենք անտարբեր չենք։ Անտարբեր չենք նախ որպես հայ, որպես Հայաստանի քաղաքացի և նաև անտարբեր չենք տվյալ դեպքում իմ դեպքում որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Եվ ես ուրախ եմ, որ Սրբազանի հետ մոտ 2-2.5 ժամ զրուցեցինք միասին, իհարկե հին բարեկամներ ենք, հիշեցինք անցյալ օրերը, խոսեցինք այսօրվա խնդիրների և խոսեցինք այս կարևոր կենտրոնի ապագայի մասին։ Ուրախ եմ, որ Սրբազանը նույնպես համոզվեց, որ Հայաստանի Հանրապետության ոչ միայն անտարբեր չի, անտարբեր չի կարող լինել և պատրաստ է աջակցել ձեզ այս կոնկրետ դեպքում ճիշտ լուծումներ գտնելու, լուծումներ, որոնք որ կաջակցեն միաբանությանը, որպեսզի իրենց առջև դրված դժվարագույն խնդիրները և ֆինանսական տնտեսական լուծվեն, և միաժամանակ աջակցել, որպեսզի այս կենտրոնը շարունակի ծառայել ոչ միայն միաբանության, այլ մեր ողջ ժողովրդին, ողջ հայ ժողովրդին, դիմելով մեր հայրենակիցներին, որոնք պատրաստ են իրենց ներդրումը բերելու այս կարևոր պատմական կրթական կենտրոնը վերականգնելու։ Սիրելի հայրենակիցներ, նաև հիմա ձեր հերթն է, որպեսզի ձեր վերաբերմունքը ցույց տաք, ապագա մի քանի ամիսների, 8-9 ամիս դռները բաց են, որպեսզի ցանկացած հայ հայկական կազմակերպություն իր առաջարկությունը բերի, թե ինչպես կարելի է այս պատմական ոչ միայն շենքը, այլ կառույցը վերականգնել, նորից դնել ծառայության հայրենիքին ավելի բարձր մակարդակով, քան ստի այսօր է իհարկե, որը ուղղակի պահպանման, դժվար պահպանման ծրագրի մեջ է, այլ ուղղակի դնել ծառայության հայրենիքին լավագույն ձևով, այն ձևով, որ բավարարի մեզ բոլորիս, բավարարի միաբանությանը, բավարարի և Հայաստանի Հանրապետությանը և ողջ հայ ժողովրդին։ Դժվար խնդիր է, բայց կարծում եմ լուծելի է, այնպես որ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ձեր տարիների նվիրումի համար և շնորհակալություն եմ հայտնում ձեզ որպես ուսուցիչ, շնորհակալություն Սրբազան։ Եվ ես կարծում եմ այսօրվանից սկսած մենք բոլորս միասին, ոչ միայն դուք,
ոչ միայն դժվար աշխատանքը, որ միաբանը հետանում ենք, բոլոր հայրենակիցները պետք է փորձեն ես ներդումը բերել։ Դռները, պատուհանները բաց են ցանկացած հայ կազմակերպության անհատի առաջ, որպեսզի իրենց ներդրում բերեն, առաջարկություններ անեն ձեզ, եւ ես վստահ եմ, որ լավագույն առաջարկությունը կընդառաջվի։ Վահրամ Փափազյանը դեռ ու դիգը սա դիգը շեղը դա։ Այս տեղը ուրիշ կարևոր հաղացած է այս շենքին։ Ձեր ցեղանը, ձեր ցեղանը, որ շինարարությունումս առաջարկած ասիգա երկու առաջարկ ունեցած ենք ումեն մեկը մեր նախնդրած այսն է երկրորդը այս այս է այս մյուս տարբերակն է Նախագահ բոլոր այս հարցերը քննարկեցինք միասին։ Ես Վարոն նախագահին վաղուց ծանոթեմ։ Հետևաբար ինձ համար մեծ երջանկություն է այսօր ինձ համար այս դպրոցին պատմական օրերը մեկնել։ Կգարձեմ, թե թերևս առաջին առիթն է, որ Հայաստանի Հանրապետության նախագահը հավանորեն Լևոն Դերբեդրոսյանն է այցելած այստեղ, բայց այսինքն երևույթը չէ, որ ամեն օր կբադահի։ Հայրու դարվա մեջ մեկ կամ երկու անգամ, եթե երկու անգամ բադահած է, այսօր այդ պատմական մեծ օրեր են մեկնել, տարաշրջանային օրեր են մեկնել, մեծ բան է, և նաև որովհետև ես բացի նախագահի կամ որևէ պարսաստիճան հեղինակության բանեն, որ նաև միշտ արքանք ունիմ, անվարան, բայց նաև Բարոն նախակը գնգադեմ իպր շատ իմաստուն, շատ պանիմատ ասնավորությունմը և իր նախակաղությունը գնգադեմ մեր հայրենիքին, մեր հայոց աշխարհին համար, աստուծո մեկ պարգև այնպեսօր, այսօր տեսակետը շատ ուրախ եմ և արդեն մեր խոսակցության ընթացքին նաև շատ օգտակար թելադրանքներ կատարեց։